պնդում եմ, որ այս հարցում մենք պետք է կարողանանք ճիշտ կոմունիկացվենք մեր ժողովրդի հետ, պարզ խնդիրները դնենք։ Առաջի խնդիրը ես տեսնում եմ նրա մկայանում, որ մենք չենք կարողանում որովիցե կերպ բացատրել, որ վակցինան դա չարիք չէ։ Սա համար մեկ խնդիրն է։ Ի վերջո 21-րդ դարում մենք անընդհատ հանդիպելու ենք գլոբալիզացիայի արդյունքում, հանդիպելու ենք այս արավիրքներին, COVID չլինի, այլ խնդիր է լինելու։ Մենք չենք կարողանալու խուսափենք եւ մենք պետք է մեր սերունդներին բացատրենք, որ վակցինան դա քաղաքակրթության լրջագույն ձեռքբերում է։